Ներկայացվել է դիմում Օսկանյան Ռաֆի Օհանյան, Օհանյան Ռաֆի Օսկանյան կուսակցությունների դաշինքի ներկայացուցիչ Գրիգորյանից։ Դիմումը ստորագրված է լիազոր ներկայացի կողմից, կնքված դաշինքի անդամ կուսակցությունների կնիքներով։ Պանջը հետևյալն է. 2017 թվականի ապրիլի 2-ին արժանդրությունների ընտրողների մասնակցության թիվը 1.547.947 լուրջ կասկած է առաջացրել հանրության շրջանում։ Ստացվել են բազմաթիվ ահազանգեր առ այն, որ տեղի են ունեցել հին հնամաշ վերակազմված և ժամկետով երկարացված անձնագրերով կրկնակվիարկություն։ Մեր ունեցած տեղեկություններով կրկնակվիարկությունը տեղի է ունեցել նույն անձի տարբեր անձնագրերով տարբեր տեղամասերում քվեարկելու ճանապարով, քանի որ հանձնաժողովը չի ապահովել ամբողջ տարածքում մատնահետքերի միասնական ընդունման ստուգման հնարավորություն մեկ ցանցով, թեև փաստացի շուրջ 1500 տեղամասերում ունեցել է ցանց, որի կիրառմամբ կատարվել են նաև առցանց տեսահեռարձակում։ ԿՀ-ն թույլ է տվել նման կրկնակվիարկության հնարավորություն, չձևավորելով մատնահետքերը նույնականացնող սարքերից ստացված տեղեկության միասնական բազա ամբողջ հանրապետության տարածքով։ Հաշվի առնելով վերև շրջադրյալը, պահանջում ենք ԿՀ-ից ԵՀԱԿ դիտորդական առաքելության և մեր մասնագետների անմիջական մասնակցությամբ ընտրական տեղամասերում հատուկ սարքերով ձեռք բերված մատնահետքերը միավորել մեկ ընդհանուր բազայում և անցկացնել համամետական վերլուծություն պարզելու համար, թե արդյոք կան մատնահետքերի համակտումներ, թե ոչ։ Դիմում նշում եք, պահանջում եք ԿՀ-ից ԵՀԱԿ դիտորդական առաքելության և մեր մասնագետների անմիջական մասնակցությամբ։ Ձեր մասնագետներին դուք ապահովեցիք հասկացանք, ԵՀԱԿ դիտորդական առաքելության ներգրավումը ԿՀ-ն ինչպես է իրականացնելու, ոնց եք դա պատկերացնում։ Մենք դիմել ենք, դիմում խնդրանքով դիմել ենք նաև ԵՀԱԿ-ը Երևանյան գրասենյակը, ցավոք դեռ իրենցից պատասխան չենք ստացել։ Բայց երբ ձևավորվում էր ընտրողների էլեկտրոնային բազան, որի մեջ թե ազգանուններն են, թե անձնագրային տվյալներ, թե բոլոր փաստաթղթերի տվյալներ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախ այդ կապակցությամբ ունի ընդունած որոշում, դուք միշտ ներկա եք եղել մեր նիստերին, ծանոթ եք այդ որոշումներին, և գիտեք, քաջատեղյակ էիք, որ հանձնաժողովը ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցություններին, կուսակցությունների դաշինքներին առաջարկում էր ստանալ ծրագրային ապահովման կոդերը և աուդիտի ենթարկելու հետ սարքերի օրինակ ամբողջ աշխատանքը։ Ինչու օրինակ ձեր կողմից նման, իդեպ այդ պահանջից օգտվել են ընդամենը երկու, եթե չեմ սխալվում, երեք սուբյեկտ ընտրություններին մասնակցող։ Ինչու օրինակ, եթե նման մտահոգություն ունեիք, այդ ժամանակ չէիք գալիս, չէիք վերցնում այդ կոդերը, իրականացնեիք ձեր մասնագետների միջոցով ստուգում։ Չէ՞ որ աուդիտի հնարավորությունը տրված էր, ԿՀ-ն խնդրում էր, որ գայիք այդ ամենը ստանայիք, երբևէ ոչ եկել եք, ոչ ստացել եք։ Մեզ մոտ կասկած է առաջացրել 1.500.000 և ավելի 1000 ընտրողների մասնակցությունը, և նաև դրան զուգահեռ այն ահազանգերը, որ հնարավոր է գործել են ինչ-որ շրջիկ խմբեր, որոնք տարբեր անձնագրերով, տարբեր վայրերում իրականացրել են կրկնակվիարկություններ։ Սկզբնական շրջանում մենք այդպիսի մտավախություն չենք ունեցել ցուցակների հետ կապված, և բավարարվել ենք պարոն Բիչախչյանի այն դիտարկմամբ, որ անձնագրերի և վիզաների վարչությունը Հայաստանից դուրս եկածների համար հատուկ կարգ չի նախատեսում նրանց ցուցակից հանելու համար։ Ձեր դիմումից և ձեր դատողություններից իմ մոտ ստացվում է տպավորություն, որ նույն անձի ազգանունը պետք է լիներ մեկից ավել ընտրողների ցուցակում, ճիշտ եմ հասկանում։ Ոչ, պարոն Մկրտչյան, մենք մտածում ենք, որ ցուցակներում եղել են տարբեր անազգանուններով ֆեյք ընտրողներ, կեղծ ընտրողներ, և նախորդ դրանց համար պատրաստված են եղել ինչ-որ անձնագրեր, այսինքն գործել է ինչ-որ մեխանիզմ։ Եվ այդ ուղղակի դա միայն հնարավոր է պարզել մատնահետքերով, և մեր պահանջում ոչ թե ցուցակների հետ էր կապված, այլ ուղղակի թույլ տալ մատնահետքերի բազան նույնականացնել։ Լավ, դուք ունեիք այդ մտահոգությունը, ձեր դիմումը բերել եք ամսի 4-ին։ Ամսի 4-ից մինչև այսօր անցել է 4 օր։ Ընտրական գործընթացում, թե քաղաքական ուժերը գործընթացին մասնակցող, թե ընտրական հանձնաժողով, համենայն դեպս ընտրական հանձնաժողովները համարյա 18
ժամյա գրաֆիկով են աշխատել այս ամբողջ օրերի ընթացքում, որպեսզի հասցնեն բոլոր գործառույթները եւ որպեսզի որևէ ժամկետի խախտում տեղի չունենա։ Հիմա դուք ունեիք նման մտահոգություն։ Ըստ էության 4 օր ժամանակ, 4 օրում այդ ցուցակներն էլ հրապարակած։ Գոնե 1 տվյալ գտել եք նման։ Ես չեմ կարող այս պահին պատասխանել, մեր մասնագետները աշխատում են, ուղղակի մենք ամսի 4-ին մեր մտահոգությունը հանձնել ենք ձեզ։ Խոսքը վերաբերում է մոտ 1.5 միլիոն, չէ, ընտրողների մատնահետքերի ստուգման պրոցեսին։ Ըստ ձեզ ինչքան ժամանակ է պետք դրա համար։ Որտեղ 1.5 միլիոնը պետք է համեմատվի, չէ, յուրաքանչյուր այդ 1.5 միլիոնից, 1.5 միլիոնը 1.5 միլիոնի հետ, դա ինչ թիվ է անում։ Մեր մասնագետի պնդմամբ դա 1 օրն էլ բավական է, 1-2 օր ինձ թվում է բավական։ Մենք փորձել ենք մասնագետների հետ խոսել, դա տևում է տարիներ։ Ուսումնասիրելով ներկայացված դիմումը, հանձնաժողովը սույն դիմումի քննությամբ փաստում է։ Ակնհայտ է, որ դիմումը փաստարկները մտածածին են, հիմնազուրկ, ձերծ որևէ ապացուցողական բազայից եւ որևէ աղերս չունեն իրականության հետ։ Ինչ վերաբերում է դիմումի պահանջին, ապա նկատենք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չունի որևէ լիազորություն ԵՀԿ դիտորդական առաքելության համար պարտավորություններ սահմանելու, իսկ մատնահետքերի համընկնում իրականացնելու դատողություններն անիրագործելի են տեխնիկական պատճառներով պայմանավորված, ինչպես նաև նման որևէ լիազորություն կամ գործառույթ սահմանված չէ կենտրոնական ընտրական հանձնաժողովի համար։ Ղեկավարվելով ընտրական օրենսգրքի 47-49 նորոդվածներով հանձնաժողովը որոշում է Օհանյան Ռաֆի Օսկանյան կուսակցությունների դաշինքի լիազոր ներկայացուցիչ Անդրանիկ Գրիգորյանի 2017 թվականի ապրիլի 4-ի դիմումը պահանջելու ԿՀ-ից ԵԱԿ դիտորդական առաքելության եւ իրենց մասնագետների անմիջական մասնակցությամբ ընտրական տեղամասերում հատուկ սարքերով ձեռք բերված մատնահետքերը միավորել մեկ ընդհանուր բազայում եւ անցկացնել համեմատական վերլուծություն, պարզելու համար, թե արդյոք կան մատնահետքերի համընկնում թե ոչ, համարել հիմնազուրկ եւ մերժել։ Որոշումն ուժի մեջ կմտնի ընդունվելու դեպքում նիստում հրապարակվելու պահից եւ կարող է բողոքարկվել վարչական դատարան օրացուցային 3 օրվա ընթացքում։ Սա է ըստեյության որոշման նախագիծը, եթե հանձնաժողովի անդամներն ունեն հարցեր, խնդրեմ։ Ելույթներ, առաջարկություններ։ Այդ դեպքում կազմակերպենք քվեարկություն, քվեարկության է դրվում կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման նախագիծը Օհանյան Ռաֆի Օսկանյան կուսակցությունների դաշինքի լիազոր ներկայացուցիչ Անդրանիկ Գրիգորյանի դիմումի քննության մասին։ Քվեարկություն կողմ դեմ, կողմ 7 դեմ չկա, որոշումն ընդունված է։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան։ 2 տարբեր իրականություններ են գործում, մեկը ցուցակային Հայաստանն է, մեկը իրական Հայաստանն է։ Նաև մենք մեր հաշվարկներում չենք կարծում, որ այդ մասնակցության նման բարձր շեմքը լինի, ուղղակի դա մեզ մոտ կասկած հարուցեց, մտահոգություն առաջացրեց առաջին հերթին։ Եվ մենք որ այս պահին չեմ կարող պատասխանել ձեր հարցին, մասնագետները կքննարկեն կ որոշումը։